Շնորհակալություն, պարոն Կոնջորյան։ Արտուր Հովհաննիսյան, համեցեք։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ այսօրվա քաղաքական իրավիճակից խոսել եւ ձեր այսօրվա քաղաքական գործունեությունից, որովհետեւ ինչ գործընկերներս բավականին մանրամասն, անընդհատ նաեւ պատմական հղումներով, կարծում եմ, բավականին մանրամասն պատմել են արդեն ձեր ուրեմն նախորդող ժամանակաշրջանի կատարած հանցագործությունները հայկական պետականության նկատմամբ, բայց ինչով եք դուք զբաղվում այսօր, այսօրվա Դաշնակցությունը։ Ըստ էության ոչ թե Դաշնակցությունը, որովհետև չկա Դաշնակցություն։ Կա ռոբասերժական խմբակի մաս կազմող քաղաքական թիմ, որը իր անունը այս պահին, այո, Դաշնակցություն է, բայց այս Դաշնակցությունը ըստ էության որևէ կապ չունի որևէ գաղափարական ուղղության հետ։ Ո՞ւր էիք դուք երեկ, օրինակ։ Հիմա գալիս եք, ինչ-որ բարձրագոչ հայտարարություններ եք անում, մեղադրանքներ եք հնչեցնում, հարցեր եք տալիս այս ամբիոնից։ Ո՞ւր էիք երեկ կառավարության հետ հարց ու պատասխանին, վարչապետը ձեզ էր ման գալիս, ճիշտն ասած, երեկ, որ ձեր հարցերին պատասխաներ, ինչպես միշտ, էլի ձեզ տար պատերով։ Դրա համար էիք երեկ էլի փախել ազգային ժողովից։ Ոնց որ նախորդ գումարման, նախորդ քառօրյայի ժամանակ, էլի ուզում եմ հիշեցնել, գործընկերներս հիշեցնեցին, 20 րոպե ընդմիջում եք վերցնում, խրոխտ հայտարարություններ անելով, հեռանում եք ու էլ չեք գալիս։ Էս էլ ձեր համար պարտիզանական կռիվները չի, հա? Պարտիզանական կռիվ չի, էս անտառներում որ գաք ինչ-որ փոքր կրակներ վառեք, փախնեք, սպասեք ինչ-որ մեծ պայթյունների, ոնց որ պատմականորեն ժամանակին արել եք 1890-ականներին, 1900-ականներին։ Էս ձեր համար այդ ժամանակները չեն։ Քաղաքական գործունեությամբ եք զբաղվում, եկեք ստեղ քաղաքական գործունեությամբ զբաղվեք։ Երեկ էլ պարոն Մինասյանն ասում էր, գալու ենք, սպասեք, հեսա 10 րոպեանոց ելույթներն են, հեսա նայեք ինչ ենք, ինչ եք անում, ինչ պետք է դուք անեք, ինչ կարաք դուք անեք։ Դուք գաղափարապես քաղաքական իմաստով սնանկ եք, հարգելի գործընկերներ։ Դուք ասելիք եւ անելիք այլևս չունեք։ Եւ Դաշնակցության անցյալն այլևս հետաքրքիր չէ այս իմաստով։ Նորանկախ Հայաստանի պատմության ընթացքում դուք մշտապես մաս եք կազմել ռոբասերժական իշխանությունների կառավարմանը։ Կոալիցիա եք կազմել կամ կոալիցիա չեք կազմել, տակից աջակցել եք, ձեր դուք պարազիտացել եք։ Նորանկախ Հայաստանի պատմության ողջ ընթացքում դուք պարազիտացել եք ռոբասերժական իշխանության վրա, կաբինետներ եք վերցրել ձեզ համար, գնացել եք հանգիստ ձեր համար նստել եք, կոռուպցիոն, թալանչի, քաղաքացիներին ունե զրկող իշխանությունների հետ շատ սիրուն, համերաշխ, հավեսով աշխատել եք, հավեսով։ Տաք տեղ եք մանեկել ձեզ եւ գտել եք թե Սերժ Սարգսյանի կառավարման տարիներին, թե հատկապես Ռոբերտ Քոչարյանի տարիներին։ Հիմա էլ եկել եք Ռոբերտ Քոչարյանին, ուրեմն ձեր հավատարմությունն եք հայտնում, մշտական դարձրել եք ձեր քաղաքական ուժի ղեկավարը, այն նույն Ռոբերտ Քոչարյանին, ով միութենական պետություն է պատկերացնում, եւ այլն, եւ այդպես։ Նույն Ռոբերտ Քոչարյան, ում օրոք հոկտեմբերի 27-ը եղել, Պողոս Պողոսյան է սպանվել, դաշնակցական, մարտի 1-ը եղել։ Եւ Արծվիկ Մինասյանն էլ ստեղ եկել է սահմանադրական կարգի տապալման հոդվածն է մեջբերում։ Կգնաք Ռոբերտ Քոչարյանի դեմը կնստեք, պարոն Մինասյան, եւ սահմանադրական կարգի տապալման հոդվածը կմի հատ կկարդաք Ռոբերտ Քոչարյանի մասին, հետո էլ մարտի 1-ի տեսանյութերը կդնեք, հոկտեմբերի 27-ի տեսանյութերը կդնեք, իրար հետ կնայեք։ Ես ձեզ դրա լինկերը կուղարկեմ, եթե պետք է։ 30 տարի, ասում է, մեր 30 տարի մեր դիվանագիտությունը, դուք եկաք եւ մեր դիվանագիտությունը խայտառակ, ուրեմն տեղ հասցրեցիք մեր դիվանագիտությունը, մենք գիտեք ինչ դիվանագիտությամբ ենք զբաղվում 30 տարի։ Տեսել ենք, գնում եք եվրոպական հարթակներ, ռուսերեն ելույթներ էիք ունենում։ Այդտեղ ձեր նշանակած դեսպաններն են ձեր դիվանագետները, հա, ոնց որ, այն որ ուղղակի տենց լավություն ձեր ընկերներին, աղբերներին տեղավորում եք տարբեր երկրներում որպես դեսպաններ, էդ էր ձեր դիվանագիտությունը, ձեր կզած ա եղել ձեր դիվանագիտությունը նախորդ տարիներին, ձեր կառավարման տարիներին, ձեր քաղաքական ղեկավարների կառավարման տարիներին, Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, էդ էր ձեր դիվանագիտությունը։ Ինչի՞ մասին եք եկել այստեղ խոսում, չեք ամաչում ուղղակի։ Այսինքն հիմա քաղաքացիները տեսնում են, չէ՞, Հայաստանի Հանրապետության միջազգային վարկանիշը, հարաբերությունները տարբեր երկրների հետ, երկկողմ հարաբերությունները, փաստաթղթերը ստորագրված եւ տեսնում են նաեւ թե դուք ինչեր եք բերել այս երկրի գլխին ձեր կառավարման տարիներին։ Ասում են Ղարաբաղը, մեզ մեղադրում են, որ ասում են Ղարաբաղը թոք եք։ Այո, դուք եք Ղարաբաղը թոք սարքել Հայաստանի Հանրապետության համար։ Դուք։ Որովհետև դուք Ղարաբաղի հարցը մշտապես օգտագործել եք Հայաստանի Հանրապետության իշխանությունը զավթելու համար։ Եվ հիմա էլ ձեր ընդդիմադիր նպատակների համար եք Ղարաբաղը, Ղարաբաղի ժողովրդին օգտագործում, ազդելով նրանց հույսերի եւ փորձելով տարբեր խարդավանքների մեջ ներգրավել Ղարաբաղի ժողովրդին ձեր ստերով եւ կեղծիքներով։ Տրոյական ձի, ասում են, մեզ են ասում տրոյական ձին։ Դուք 2021 թվականին ժողովրդին խաբելով, ինչ ասես ասելով, ինչ ստեր ասես չտարածելով, օգտվելով 44-օրյա պատերազմի հետևանքով ժողովրդի հուզական վիճակից, ապատեղեկատվությունից, հիբրիդային հարձակումներից, որոնք ի դեպ ձեր նաև գործուն մասնակցությամբ են կազմակերպվել Հայաստանի դեմ, եկել եք, մտել եք ազգային ժողով եւ այս ամբիոնը օգտագործում եք Հայաստանի պետականության դեմ։ Հիմա միայն դուք եք, պարոն Ավետիսյան, ցավոք այստեղ ձեր ընկերներն էլի չկան, փախել են էլի։ Եկեք նստեք, եկեք նստեք, լսեք, եկեք նստեք, լսեք, ձեզ ինչ են ասում ի պատասխան ձեր արածներին եւ ասածներին։ Հետո մեզ եք ասում տրոյական ձի։ Ձեզանից լավ տրոյական ձի, չնայած մի խանգարեք ինձ, պարոն Ավետիսյան։ Չնայած ձեզանից լավ տրոյական ձի հնարավոր չի գտնել էլի։ Ձին չնայած ազնվական կենդանի է եւ ինչպես իմ հարգելի գործընկեր մեր խմբակցության ղեկավարն է շատ լավ օրինակ բերում, դուք տրոյական ջորի եք այս դեպքում, էլի տրոյական ձի էլ չեք։ Իմ հետ զուգահեռ մի խոսեք, պարոն Ավետիսյան։ Իմ հետ զուգը դուք եք ստեղ մենակ, մենակ եք մնացել, ուր են ձեր ընկերները, ուր են ձեր դաշնակցական ընկերները, ընկեր Ավետիսյան, մի ընդհատեք ինձ էլի, հիմա քանի անգամ ձեզ ասեմ։ Արծվիկ Մինասյանն ասում է, էլի Ղազախստանից եկող ցորենի օրինակը անընդհատ ինչ որ բերում թմկահարում են, ասում է Ղարաբաղից ցորեն էինք բերում 50-100 տոննա։ Ախի լուծարեցիք Ղարաբաղը, դուք չէիք Ղարաբաղը լուծարողներ, դուք եք Ղարաբաղը լուծարողներ, ու դու հələ մի հատ էլ բարոյական իրավունք եք ձեզ վերապահում, գաք այստեղ Ղարաբաղի անունը տաք։ Ամոթ ա ուղղակի, ամոթ ա ուղղակի։ Եվ քաղբանտարկյալների թեման ա ձեր կողմից թմկահարվում Վարդանիկի գլխավորությամբ, ուրեմն ընդդիմությունն ասում է, որ Վարդանիկը եւ այլն քաղաքական հետապնդումներ եւ այլն եւ այդպես շարունակ։ Դուք քաղաքականությունը ձեզ համար դարձրել եք ապաստան, ձեր ուրեմն թալանածը, ձեր իշխանության տարիներին տեղի ունեցած հանցագործությունները կոծկելու, պատժից խուսափելու համար, որպես քաղաքականությունը վերցրել եք ապաստան, էլի, որ գաք ասեք, ահ, տեսեք, մեզ քաղաքական հետապնդման են ենթարկում, հանցագործներին բերում եք, դարձնում եք քաղաքապետ, զարթուղի ճանապարհներով իրար վրա ձայն վաճառելով, շատ լավ իմանալով, որ այդ մարդիկ հանցագործներ են, ձեր չեն դիմանալու, սենց դիմացներով ինչ որ մի հատ բան գնման պայմանագիրը անցնելու, սենց վրայից սենց փող վերցնեն կաշառքից։ Չէ, դուք սա շատ լավ գիտեք, շատ լավ իմանալով բերում մտցնում եք այդ մարդկանց քաղաքականության մեջ, հետո որ գաք այստեղ ասեք, թե բա գիտեք, մեզ քաղաքական հետապնդման են ենթարկում եւ այլն եւ այդպես շարունակ։ Հիմա էլ հասկացել եք, որ քաղաքականությունն այլևս ձեզ համար չի կարող լինել որպես վահան ձեր ուրեմն կերածների համար, հիմա էլ եկեղեցին եք սարքել, արդեն հասել եք լրիվ վերջին, էլ տեղ չկա գնալու, էլ ձև չկա, հիմա եկեղեցին եք սարքել ձեր արածների, ուրեմն գողացածի եւ ձեր կատարած հանցագործությունների համար որպես պաշտպանության վահան։ Եւ մենք էլ թույլ չենք տալու, ոչ քաղաքականությունը դարձնեք ձեզ համար վահան, ոչ էլ հատկապես եկեղեցին դարձնեք ձեր, ուրեմն քաղաքական հանցագործությունների եւ այլ հանցագործությունների համար ուրեմն վահան եւ պղծեք եկեղեցին։ Ես ասել եմ ու էլի եմ ասելու, ձեր այս էլի շարունակվող ստերը, ջղաձգումները, դատարկ այս քննադատություններն ու մեղադրանքները, որոնք հնչում են, մեկ բանի մասին ա խոսում։ Դուք ամեն բան անում եք ցանկացած եղանակով, ուրեմն ցույց տալու համար, որ գոյություն ունեք եւ պահպանեք, քարշ տաք ձեր գոյությունը մինչեւ ուրեմն այս գումարման ավարտ։ Շնորհակալություն, Էմմա Պալյան։ Ազգային ժողովի։